Ինչ լուրջ քայլեր է սպասում Բաքուն Երևանից խաղաղության համաձայնագիր կնքելու համար։ Դիմել են Կարգորս նախարարություն պարզաբանում ստանալու համար դեռ պատասխան չկա։ Իշխանությունից կարծիք է հնչում այդ պահանջները գործընթացը ձգձգելու մեղքը Հայաստանի վրա գցելու փորձեր են ընդդիմությունից, որ Ադրբեջանի հայտարարությունները ագահության արդյունք են, ինչ անի այս իշխանությունը, որ բավարարի Բաքվի պահանջներն ասում են։ Երեկ Ադրբեջանի Արտգործ նախարարությունը հայտարարություն տարածեց, թե մտադիր է Երևանի հետ խաղաղության համաձայնագիր կնքել, եթե Հայաստանը պատրաստ է լուրջ քայլերի, թե ինչ քայլերի մասին խոսքը չէին հստակեցրել։ Եթե հայկական կողմը խաղաղության համաձայնագիրը դիտարկում է ոչ թե որպես հասարակությանը տեղյակ պայելու հերթական ակցիա, այլ լուրջ քայլ, ապա ժամանակն է կոնկրետ գործողություններ ձեռնարկել։ Հայտարարել էր Բաքուն շեշտելով Երևանին ներկայացրած 5 պահանջները։ Դրանց թվում է տարածքային ամբողջականության ճանաչումը ու հայտարարել, խաղաղության համաձայնագիրը պետք է հիմնված լինի դրանց վրա։ Երևանն արձագանքել էր, թե այդ առաջարկներին սկզբունքորեն դեմ չէ, միաժամանակ լրացումներ ունի։ Մեկ շաբաթ առաջ ազգային ժողով կառավարություն հարցու պատասխանի ընթացքում արտգործ նախարար Միրզոյանն էր ասել, որ հնարավոր բանակցությունների օրակարգը լրացրել են հայկական առաջարկներով, որոնց մեխերից է Ղարաբաղի կարգավիճակի հարցը։ Փոխանցել ենք ՀՀԿ Միսկի խմբի համանախագահությանը, համանախագահությունից ինձ, անդամ երկրներից, համանախագահողներից ինձ տեղեկացրել են, որ այդ առաջարկները փոխանցվել են պաշտոնական Բաքվին։ Բաքվից մեկ շաբաթ առաջ ասում էր Միրզոյանը, դեռ պատասխան չկա։ Հաջորդող օրերին էլ Երևանը չի հաղորդել, թե արձագանք է ստացել Բաքվից կամ Մինսկի խմբի համանախագահությունից, որոնց դիմել էր խաղաղության բանակցությունների կազմակերպման համար։ Ընդդիմադիր պատիվ ունեմից Հայկ Մամիջանյանը Երևանի հայտարարություններից ու քայլերից խիստ դժգոհ է։ Կապ չունի, ինչ ռետորաբանություն է օգտագործում Ադրբեջանը, ինչ գործողությունների դիմում, Երևանն ասում է, նախընտրում է հանկարծ չջղայնացնել հակառակորդին։ Ըստ Մամիջանյանի, չի գալու այն պահը, երբ Ադրբեջանն ասի՝ բավական է։ Ադրբեջանի այդ հայտարարությունը ցույց է տալիս իրենց ագահությունը, որտեղ Հայաստանի Հանրապետությունը Արցախի ձեռքերը լվացել է, պարզապես լվացել է։ Հայաստանը դարձել է Արցախի Հանրապետության համար սոցիալական աջակցության հաբ, անվտանգային տեսանկյունից 0, գերթեժ, գերլարված անվտանգային պահով, անվտանգային դրության մեջ ռազմավարական դաշնակցի նկատմամբ անհասկանալի էլի պրո-ադրբեջանական ռիտորիկա, եկեք քննենք խաղապահ։ Դες լավ չէ, Ադրբեջանի պես հայտարարեք, թող հեռանան։ Մի խոսքով, ես չգիտեմ Ադրբեջանը էլ ինչ ակնկալում, սրանից ավելի ինչ պետք է անեն, որ Ադրբեջանը ակնկալում այն անցից։ Քաղաքացիական պայմանագրից պաշտպանության հանձնաժողովի անդամ Արմեն Խաչատրյանը Բաքվի վերջին հայտարարության մեջ հարաբերությունների չկարգավորման պատասխանատվությունը Հայաստանի վրա գցելու միտում է տեսնում։ Խնդիրը կայանում է ոչ թե իրենց մոտ այս խաղաղության օրակարգի, այլ Հայաստանի Հանրապետությունն է մեղավոր, որ այս օրակարգը երկարաձգվում է, ձգձգվում է, սահմանային միջադեպեր են լինում Բաքվին, Բաքուն ամեն ինչ անում է, որպեսզի այդ խնդիրները բարձի Հայաստանի Հանրապետության վրա, նման հայտարարություններ է անում, բայց ամեն ինչ ակնհայտ է, երբ որ 5 կետով Ադրբեջան առաջարկությունները ներկայացնել, ընդհանրապես այդ 5 կետը ընդունվել է մեր կողմից, ավելացել են այդ 5 կետերը, Բաքվի առաջարկները ընդհանրապես ընդունելի են եղել, բայց դրանից հետո մենք ինչ տեսանք, մենք տեսանք հրամոր, մենք տեսանք ագրեսիվ գործող ություններ, սադրանքներ, գազի անջատում։ Ուրեմն ինչպես է իշխանությունը խոսում խաղաղությունից, ընդդիմությունն է այս հարցը տալիս, ավելի վաղ Բաքվի առաջարկները վերջնագիր էին որակել։ Իրականում այդ 5 առաջարկների տողատակերում են այն վտանգները, որոնք առկա են։ Ինչի՞ չի ասում հայկական կողմը, ազգերի ինքնորոշման, Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունք, ուր է դա։ Այնքան չասեցին, որ վերջին անգամ Մինսկի խմբի համանախագահների շուրթերից ես դա լսել եմ անցյալ տարվա ապրիլին։ Խաղաղություն անվանեք, թե մարկատի, ոնց ուզում եք անվանեք, երբ որ դրա ստորագրումը, կնքումը, բանակցումը, այդ գործընթացը հստակ կապում չունենա Արցախի ինքնորոշման իրավունքի հետ, մեր բանը բուրդ է։ Քաղաքացիական պայմանագրից Արմեն Խաչատրյանը տեսնում է խաղաղության հնարավորություն, սպասելիքը միջազգային հանրությունից է։ Ավելի գործուն միջոցներ ձեռնարկի, այո, այդ հնարավորությունը տեսնում եմ, բայց եթե միջազգային հանրությունը աչք փակի, ինչպես հաճախ էին անում այդ իրավիճակների վրա, մենք ունենալու ենք էլի սադրանքներ, էլի խնդիրներ, ու այդ գործընթացը խաղաղության հաստատ կասեցվելու է և երկարելու է։ Ինչի մասին էր խոսում անվտանգության խորհուրդը նախորդին հայտարարելով, թե անհրաժեշտ է միջազգային զսպման մեխանիզմներ գործարկել տարածաշրջանում նոր ռազմական էսկալացիա ու էթնիկ զտում թույլ չտալու համար։ Ըստ իշխանական պատգամավորի խոսքը ռուսական խաղաղ
խաղապահ ուժերին միջազգային մանդատ տալու մասին է։ Որպեսզի նրանք գործեն ավելի ազատ եւ գործելուց էլ ոչ թե խնդիր առաջանա Ռուսաստան-Ադրբեջան հարաբերությունների, այլ Ադրբեջան եւ միջազգային հանրություն։ Իհարկե այս պայմաններում այդ մասին խոսելը շատ դժվար է, երբ կա Ուկրաինայի ճգնաժամը, բայց այս ուղղությամբ կարծում եմ Հայաստանի Հանրապետությունը պետք է աշխատանքներ տանի։ Ռուս խաղաղապահները Ղարաբաղում են պատերազմից հետո ստորագրված երրակողմ հայտարարությամբ, սակայն մինչ օրս Բաքուն նրանց մանդատը չի հաստատել։